Kristallayın, Համովջուր, պատմական աղբյուրից։ Ես ավելին ասեմ, հիշում եք, երբ ամբողջ մամուլը լռել էր, զինվորը, որը իբր ծառից ընկել էր, հոսպիտալը եղել ջարդերով բանով, հետո իբր զինվորը ինքնասպանություն է գործել։ Բայց գիտեք, ես խոսել եմ անձամբ այդ զինվորին, մոր հետ։ Իրա մայրիկի հետ եմ խոսել։ Մայրիկն ասում է, պարոն Վանցյան, ես դիմում եմ համապատասխան մարմիններ, ասում եմ, ինչու տիկին ջան։ Ասում եմ, որովհետև իմ տղայիս ձեռքը գիպսի մեջ է եղել։ Ինչպես նա կարող էր զուգահեռ կտրվածներով իրեն հասցնել ինքնասպանության։ Ասում եմ, այ պահին ոչ մի ձայն չկա։ Այ իսկ ինչու են այդ զինվորին։ Զինվորը կա, զինվորը չկա։ Նայեք, զինվորին 10000 ջարդերով, զինվորների ոսկորների ջարդվածներով, ծեծ ջարդով, սալ ջարդերով բերել են հոսպիտալ, ձևակերպել են իբր թե բարձրացել է ծառը, ծառից ընկել է, հետո տալել են մայրական խմանքով տալել են տուն։ Հենց ծնողները մեկ ժամով բացակայել են տնից, եկել են տեսել են իրենց երեխան մորթված գետին ընկած արյան մեջ։ Եվ մայրն ասում է, իմ տղայիս ձեռքը գիպսի մեջ եղել, Նիկո Փաշյան, ինչու ես սպանել այդ զինվորին։ Ինչ է, ինչ գաղտիք է այդ զինվորը ունեցել, որ կարող էր հասնել հասարակությանը, որ այդ զինվորին վերջ չեք տվել։ Ես իր ծնողի բարերն եմ կրկնում, որը ձայնագրված իմ հրավսի մեջ, ցանկացած պահին կարող են 5 տարվա կտրվածք, այդ ձայնագրությունը, այդ խոսակցությունը հանել և օգտագործել։ Եվ ասում եմ, իսկ դու վստահ չեմ, որ այս իշխանության օրոք որևէ մեկը որևէ բան կանի, բայց ես իմ տղայիս հիշատակի համար պետք է պայքարի մարդարության համար։ Նիկոլ, ինչու ես շարունակում սպանել հայ զինվորներին, մինչև երբ ես սպանելու հայ զինվորներին, ուր են այն երկու զինծառայողները, որոնք հացի մեքենայից կանգնեցրել են ու Հայաստանի Հանրապետության տարածքի խորքից տարել են թուրքերը, ուրեմն այն 6 զինծառայողներ, որոնց մասին ոչ ոք չի խոսում անհետքորած զինծառայողների մասին, ոչ ոք։ Գիտեք, երեկից մի թիվ ասեցի, ես գրի առա, որպեսզի այսօր հնչեցնեմ, Հայաստանի Հանրապետությունում կան 5,560 ԿՊԱ-ական շնիկներ, դանք այն երիտասարդներն են, ովքեր 300-600 աշխատավարձ են ստանում, տարեկան իրենց համար 4-5 միլիարդ դրամ է հատկացվում, որպեսի դրանք աշխատավարձ ստանան, տարբեր հաստիկներ են, օրինակի համար բռնարար կատարածը, օրինակի համար Ջոուի ջրային ընկերության ինչ-որ տնօրեն էր, որը պետք է աշխատավարձ չստանա, դա հասարակական կարգով է, բայց ինքը ստանում է ծառայական մեքենա 500,000 աշխատող և բռնարար է կիրառել իր համակարգացնի նկատմամբ, և այս սրանց միջոցով իրենք բռնարարներ են իրականացում բոլոր նրանց նկատմամբ, ովքեր հակաիշխանական, հականիկոլական շարժում։ Ինչու ես պետությանից 4-5 միլիարդ դրամ ծախսում ԿՊԱ-ական բանդա պահելու համար, դա բանդաներ են, որպեսի որևէ մեկը չկասկածի, որ այսօր իշխանությունը ինքը բանդաներ է ստեղծում, ուսադիրներ կրող ոստիկանների անվանտակ, բանի, հա, տեսեք, ես երեկ ուշադիր լսեցի Հայաստանի Հանրապետության փաստաբանական պալատի նախագահի և երկու փաստաբանների մեկնությունը, թե ինչպես են ոստիկանությունում ծեծել, ջարդել քաղաքացուն, ձեռը ջարդել են, 6-7 հոգով ծեծել են, փաստաբանը միջամտել է կանխելու համար, փաստաբանի երեսին սիգարետ են անցրել, որ պաշտպանել է մարդկանց, ոստիկանությունում պաշտպանել մարդկանց։ Ուրեմն Հայաստանի Հանրապետը, որ արդեն աղմուկ է բարձրացել, փաստաբանները կանգնել են, իրենց գործընկերոջ Կարեն Արևելյանի պաշտպանության ընթացքում սկսել են դատանում խուլիգանություն են թույլ, ոստիկանները տարել են, ոստիկանները իրենք այնտեղ իրենց անհարգալից են պահել, և փաստաբան Կարեն Արևելյանը հարվածել է ոստիկանների, բռնություն է կիրառել, ոստիկանության շենքում բռնություն է կիրառել 20-30 ոստիկանի նկատմամբ։ Տեսնում եք, ինչ ծաղր է իրավակարգի ծաղր։ Եվ տեսեք, տասնյակ գործերի մասին քննչական կոմիտեն ոչ մի հայտարարություն չէր տալիս, բայց արդեն հասել էր, որ երբ փաստաբանները կանգնեցին, բաց այդ հակաիշխանական հայտարարություն տվեցին, փաստաբանի գլխին քրեական գործ սարքեց։ Տեսեք, ոստիկանները տալ են 3-4 հոգու, ծեծել են, ջարդել են, փաստաբանը դա տեսել է, ոստիկանները գիտեք, որ նկարանող սարքեր ունեն, ամերիկյան ձևով։ Եթե ամենուր է, ավարանը ոչ սպանեցին, ինչ կա այդ գործից։
Ոչինչ, ինչու՞։ Այդ դոնաչը որ սպանեցին ինչ կա։ Ոչինչ, ինչու՞։ Դասեք մոխրացածներից, որտեղ հետո։ Վայքի, այո, վայքի, վայքի, մի բան ասեմ, վայքի փոխնդապետից, վայքի փոխնդապետից հայոց բանակի լավագույն սպաներից մեկին, 18 թվականին, վայքի մարսպետը եւ իր բանտան, ծեծելով, ջարդելով մինչեւ հիմա կոմայի մեջ է եւ այդ մարդը պատժամա, հիմա դա պատգամավորն է, ինքն է խոսում։ Այդ մարդը ուրվականը, ես անդադ որ հիշում եմ այդ պատկերացում, այնքան զարմրելի է, որ անգամ չի կարելի ցույց տալ։ Երեխան վախենում է հորը մոտենալ, նայել հորը։ Չի մտնում այդ սենյակ։ Ուրվականն է դարձել, այսինքն այդ մարդը գոյություն չունի։ Մեկ հոգու դատանից, մեկ հոգու դատանից ազատեցին, ի՞նչ տարի ու ես արդեն 4 տարի։ Հո, բան, ստորացում արագածոտնի այդ բանը, ստորացում արցախցի երեխային, դիդեմ, ի՞նչ էս մարդուն գործ են արցում։ Հիմա դա էլ ասի, ի՞նչ գործ են արցում։ Երեխային, ճանչապաս երեխային, ասում է տարել եմ չոլերում գցել եմ։ Տեղ համայնքի ղեկավարը, տեղ համայնքի ղեկավարը, որի որը քերին է քնչական ծառայության պետի, ծեցում է իր համայնքի անդամին Մասիս Զեյնալյանը միայն նրա համար, որ թուրքերի ասում են, որ մեր համայնքը անպաշտպան է, այսինչ իշխանությունն է, որ չի պաշտպանում իր ամենամեծ համայնքներից մեկը, դրա համար ծեցի է ընդարկում, քրեական գործ չի արվածված։ ԿՊԱԿ-ը Գյումրիում շանտ տեղ կապում է աշխատողին, կասկածելով նրան, որ իբրև իր մեջ բանը, հետո կրակում է վրա, հետո տանում է հիվանդանոց մահվան սպառնալիքով, ընտանիքը վերացնելու սպառնալիքով, ասում է ձեն հանես, էս կանեմ, այն կանեմ, կինը աղմուկ է բարձրացնում, քրեական գործ կարճում։ ԿՊԱԿ-ը, մեծահարուստ ԿՊԱԿ-ը, դուք հասկանում եք դա ինչ է։ Կենտրոնի թաղապետը մասսայական ծեծու ջարդ է կազմակերպում Երևան քաղաքի կենտրոնում, քրեական գործ չի հարուցվում։ Շարունակեմ, քրեականի պետը Դիլիջանի ծեծում է, ջարդում է անչափահաս երեխայի, այսօր կադրը նայեցի, սադիզմի ամենաբարձրագույն օրինակն է, իրավապաշտպան ոչ կարող անմեղ երեխային, հա, բարկացրեց, մեկ անգամ ապտակեցիր, հաստացավ, բայց ծեծես, ստորացրեց, քրեական գործ չէին հարուցել, հիմա էլ քրեական գործ են հարուցել, պաշտոնական պարտականությունը կատարելուց երեխան սպառնացել է իրեն, հասկանում եք երեխայի նկատմամբ, եւ ուզում են այնպես անել, որ երեխան չբողոքի, հաշտեցման եզրով այդ քրեական գործը կարճեն։ Ու չենք ասացել նա գործունեությունը ոստիկանական։ Շարունակեմ, շարունակեմ, Սարյան փողոցի վրա ոստիկանը հարվածում է քաղաքացուն, ու շատ հապ է լինում քաղաքացին, հասկանում ես, եւ հետո որպեսի արդարացնեմ ոստիկանը, ասում գիտեք ինչ կա, կեղտոտ հայրենիք է տվել, կեղտոտ հայրենիք է տվել, զայնագրվում է, հայրենիք տալու համար դա խուլիգանությունը, տար նստացրու։ Ոստիկանության մասին օրենքում հստակ գրված է, թե որ դեպքերում ոստիկան իրևում ունի ֆիզիկական ուժ կիրառել, ոչ թե բռնական ուժ, այլ ֆիզիկական ուժ, այնտեղ չկա հարվածելով ուշաթափության հասնել եւ մեկուսացնել, այլ պետք է ֆիզիկական ուժի կիրառմամբ մեկուսացնի, ոչ թե ծեծու ջարդի ենթարկի, այդպիսի բան օրենքում գրված չէ, ոստիկանին պարգևատրել, ոստիկանին պարգևատրել իմ ունեցած ինֆորմացիայով։ ԿՊԱԿ-ն Պաշտոնյան ծեծել է մի երեխայի, որը էպիլեպսիկ հիվանդություն ունի, որը ընդհանրը ջուր է պահանջել, ընդհանրը ջուր է պահանջել, ութը կար են դրել, հիմա մեղադրում են, ընդ որում հարվածել է, մահակով է ծեծել, բիտայով, այն որ խուլիգանները բիտայն է դնում մեքենայի մեջ, որպեսի բան անեն, տերորիստները, բաները, բանդաները, Նիկոլի բանդան արդեն բիտաներով է հարձակում ժողովրդի, ընդհանրը ջուր է հուզել, ութ կար են դրել գլխին, քրեական գործ չի հարուցվում, Նիկոլի հետ երեք հատ նկար ունի, էլ քրեական գործ չի կարելի հարուցել։ Փարաքեր համայնքի ղեկավարը Կալիֆոռնիա գիշերային ակումբում ամուսնացած զույգի ամուսնու աչքի առաջ լղտի գործողություններ է կատարել կնոջ հանդեպ, կռիվ է ծագել, եւ գիտեք ինչ է հայտարարել, որ ասել է, ես քեզ եմ ընտրել, ինչ ես դու քեզ այդպես պահում, ասել է, դու ես որ ընտրել այդ ոչխարներ, Նիկոլի իշտիվ ուզում կրակում է, հա, Նիկոլի իշտիվ ուզում կրակի, ջար, խուլ, հետո դուրս են եկել, Երևան Զվարթնոց, Երևան Էջմիածին ճանապարհը ժամերով փակվել է խուլիգանական արարքներից, ծեծ, ջար,
Հերմշտոց 45 ոստիկան է եղել, ոչ մեկը չի մինչամ դեռ որ դա ասել Նիկոլի Մարտն է։ Եվ քրեական գործ չկա։ Հրաշկայգին։ Հրաշկայգին։ Որտեղ։ Որտեղ։ Դեղցուտի վարչական շրջանի ղեկավարը նախկին հայկական 10 օշիկը։ Գործող ոստիկանի հետ միասին կնոջ ներկայությամբ ծեցել է գործող կարմիր բերետավորի։ Հեչ միայն նրա համար, որ դուրը չի եկե իրա։ Իրա դուրը չի եկե, ոնց են պարում։ Եվ հիմա գիտեք ինչ կա, հաշտեցման քրեական գործնացության հոդվածում, որ երկու կողմերը կարող են հաշտվել, և քրեական գործը շարունակվի։